Ողորմ Աբրահամյան, նախագահություն, սիրելի այլենակիցներ, ես շատախուշ չեմ, գիտեք, միայն օրը կարող ու ճան խոսեմ, այնպես որ ձեզ չեմ ծանծրացնի և շատ ասելիք էլ չկա խորքում, մի քանի մտածումներ կան, որոնք կարտահայտեմ, նախ ուզում շնորհակալություն հայտնել հրավերի համար, մենք անցյալ տարի դեկտեմբերին էր, որ ես գտնում եմ Մոսկվայում և այնտեղ եմ արդեն ասել, որ անարժանաբար արժանանալով Ռուսաստանի հայերի միության կողմից պարգևի, որպես ազգի պարծանք, բայց ես այդ մրցանակը կամ պարգևը ընդունել եմ որպես ամենայն հարգանքով ասելով, ամենախորը զգացումով հարգանքով շնորհակալություն, որպես ազգի անարգանք, որովհետև մենք գտնվում ենք այնպիսի իրավիճակում, որտեղ մեր պատիվն է կողացված, մեր բոլոր արժեքային համակարգը, արժեքները գլխիվայր են շրջված, նույնիսկ այնպիսի մարդկանցով արտահայտված, որոնք թվում է, թե արժեքային կրողներ են։ Եվ հետևաբար ամբողջ միջավայրը այլանդակված։ Եվ ինչի մեջ, որ մենք ապրում ենք, հետևանքը ուղղակի այն բոլոր պատճառների, որոնք մեր կյանքում արձանագրվել են վերջին 6 տարին խորացված կերպով և կարող եմ ասել մեր ամբողջ այս վերանկախացման շրջանում։ Կամաց, բայց վերջին 6 տարին ավելի խորացված, արտահայտված, սրացված, մեկ նպատակ հավանաբար ունենալով, որ մեր երկրում որևէ ձևով, որևէ կերպով մեր ժողովուրդը ի վիճակի չլինի ինչ-որ կերպով իր ինքնությունը արտահայտելու կամ վերադրսևորել։ Զուտ նրա համար, որպեսզի մարդկանց ձեռքում մնա իշխանություն, որը գործադրվում է իչարս, ոչ և ոչ երբեք բարիքի կամ զարգացման համար։ Շատ բան կա խոսելու անկեղծորեն ասած, ես հրապարակային բազմաթիվ առիթներով ասել եմ և էլի կգտնեմ, իմ ներկայությունը հրապարակում կամ փողոցում անհասկանալի է ինձ համար և վստահ եմ շատերի համար, անհասկանալի և ինչ որ տեղեր անընդունելի, բայց սա եղել է աղաղակ, ճիչ, կոչ, հրավեր, այդ ճանապարհի մեջ երբեք կանգ չառնելու, դնելու այն ամբողջ ինչ որ իմ կյանքի վաստակը այս կամ այն ձևով եղել է և որևէ կերպով նաև ցույց տալու մարդկանց, որ մեր կյանքի փոփոխությունը ոչ թե հնարավոր է կամ անհնար, այլ անհրաժեշտ է, չափազանց անհրաժեշտ։ Եվ ես դրանով նաև փորձել եմ ասել, որ քառակուսի սենյակներում նստելով չի լինում ոչ մի բան, խորհրդավոր դեմքերով, խոմ մտքերով ոչ մի բան չի լինում, մարդիկ, ովքեր ճանապարհ են անցել, մարդիկ, ովքեր պետություն են կառուցել և ընդհանրապես ապրում են հայրենիքի, պետության զգացումով, արժեքների զգացումով, պարզապես իրավունք չունեն վերամբարձ ապրելու, այդ փողոցն է տեղը, հրապարակն է տեղը, այդտեղ չկա այսօր, դժվար տվար։ Եվ բայց պարզում եմ, որ մեր երկրում և նրա շուրջ շատ մարդիկ գիտեն ինչպես է դա լինում, կամ գիտեին, բայց այս կամ այն պատճառով, այս կամ այն ձևով, այս կամ այն նպատակով, իրենք որոշել են այդ գիտելիքը կամ իմացածը պահել հարմար ժամանակին։ Ես հարմարվող չեմ եղել և չեմ էլ լինելու, անկախ նրանից, թե ինչպես կընթանա մեր ամբողջ շարժումը, և ես վստահ եմ, որ մեր ամբողջ շարժումը հասնելու է իր նպատակակետին, իր ծրագրի ամբողջանը։ Եվ սա, որովհետև ինչպես միշտ ասել եմ, իշխանապողության մասին չի միայն, դա ընդամենը միջոց է, մի փոքրիկ ամենաչնչին միջոցն է, թեպետ հայտնվել է ամենաբիրդ վիճակում, սա ամբողջության, քաղաքակրթական արժեքների փոփոխության մասն է, կյանքի փոփոխության մասն է։ Եվ հետևաբար նաև ազգային ազատագրական կուզեք, հոգևոր բերելքի մասին է, ապակինման մասին է, զարգացման մասին է, ճշմարտության մասին է, հաշտության մասին է, սա այն բառեր են, որ մեր կյանքից
դուրս է գրվելու բայց, մարդիկ նույնիսկ հիմա չեն էլ հասկանում ինչ իմասն եմ խոսում։ Երբ ասում եմ սա չակնկալիքների պայքարը, մարդիկ սկսում են վերլուծություններ անել, խոհապրիսով պայական տրակտատներ այդել, շատ լավ իմանալով, թե ինչ եմ ասում։ Այո, չակնկալիքների մասին է սա, սա աթոռների, պաշտոնների, փողերի մասին չի ամբողջության մեջ։ Եվ դա շատ դժվար է մարդկանց նյութականացված չլինելու պարագան հասկանալ ու ընդունել և ըմբռնել։ Այդ պատճառով են մենք հրապարակում։ Եվ ուրիշ պատճառ չունեն։ Գիտեք ինչից է սկսել մեր շարժումը կամ պայքարը։ Սկսել է նրանից, երբ Արցախի հանձնումից հետո, հանցագործ հանձնումից հետո, անտարբեր հանձնումից հետո, մեր աչքերի առջև տեղի ունեցող իրադարձությունից հետո, ամենա ողբերգական իրադարձություն։ Ես այնքան մակդիլներ կդնեմ ես արտահայտության դիմաց, որ այդ չասած, դրանից ավելի մեջ անպատվություն, ով կարող է կրել իր կյանքում, ինչպես ես մաքրելու այդ անպատվությունը, ինչ կերպով, Արցախը մեր անպատվությունը մաքրել է 100 տարի առաջվա ցեղասպանությամբ գործված, մենք վերցրեցինք, նորից փաթեթավորված հետ տվեցինք, հանձնեցինք մեր պատիվը, ոչ թե միայն մեր հողը, մեր հայրենիքը, մեր պատիվը հանձնեցինք, եվ ես այդպես եմ ուսում։ Եվ այդ անպատված լինելու աղաղակն է, որ դուրս է բերել փողոց։ Եթե պատվող մարդիկ կան, որ մինչև հիմա քննարկում են, թե ով կա, ով չկա, ով է կանգնասրատիպունքին, ում ականջներն են, ում ոտքերն են, ում պոչն է, ում գլուխը, թող մնան այդ անպատվության մեջ ու ապրեն իրենց ամբողջ կյանքը։ Ես գոնե իմ սիրելի գործընկերների մարդկանց այդ հայրենակից հարազատ, ովքեր որևէ ձևով նահանջելու, որևէ կերպով խուսափելու տրամադրություն չունեն, այդ պատվի սրբագրումը նաև այդ մարդկանց համար պետք է անի։ Եվ այո, դա այդպես է։ Ինձ համար գոյաբանական խնդիրը, նախ հոգևոր խորը արժեքով, հետո մնացած բոլորը։ Եվ ասել եմ, ծակելը սահմանազատման և սահմանագծման այսպես կոչված հանցավոր գործակցությունից, իրադարձությունից, որում խորքում ոչ մի սահմանազատում ու սահմանագծում են չկա, այլ կամ միայն հայրենիքի հանձնում, պարզ բուն իմաստով։ Եվ դա պատճառ չասեն, դա ուղղակի եղել է վերջին են անպատվության գիծը, որը մեզ մղել է դեպի հրապարակ։ Մղել է հրապարակ շատ լավ հասկանալով, որ լուծումը խրամատներում չի դժբախտաբար այսօր մեր սահմանի ողջ երկայնքով, այլ Երևանում է գտնվում։ Այնտեղ, որտեղ այո, ես այդ բառը պիտի ասեմ, ստախոսն ու չարիքը նստածը, սուտը և չարիքը նստածը։ Եվ մեր պայքարը դրա համար էլ կոչել ենք նյութականացված հայրենիքի միջոցով ճշմարտության պայքար, ստնդեմ ստի պայքար և ճշմարտության, հանուն ճշմարտության պայքար։ Մնացածը ինձ, փիլիսոփայությունը, խոհերը, վերլուծությունները շատ քիչ են հետաքրքրում։ Իսկապես քիչ են հետաքրքրում։ Ուզում եք ինձ համարեք միամիտ, համարեք արկածախնդիր, ինչ ուզում եք համարեք, կապ չունի։ Ինձ հետաքրքրի չէ մյուս բանը, բացարձակ։ Եվ դուք բոլորը ականատես եք եղել, թե ինչ տեղ ունեցավ հունիսի 12-ին։ Հունիսի 12-ին վերջնականապես արձանագրվեց, որ այսօրվա իշխանությունը և նրա ղեկավարը դեռևս պատրաստ են ամեն ինչի, ամեն գնով և ամբողջ իրավապահ համակարգը իր դատախազությամբ, քննչական կոմիտեով, բնականաբար ոստիկանությանը դարձրած գործիք, լցված են այդ ամեն ինչը արդարացնելու, մինչդեռ պետք է ծառայեին պետության ու քաղաքացիներին, տեղի ունեն լրիվ հակառակ և տեղի ունեցել։ Այո, հունիսի 12-ը շատ կարևոր ջրբաժան է եղել մեզ համար։ Վերստին և վերջնական բացահայտելու այն արյունի տենչը, որ գոյություն ունի այսօրվա իշխանության մոտ և մեջ։ Եվ դուք բոլորը տեսել եք, թե ինչ է տեղի ունեցել, դա չեմ անդրադառնալ նորից։ Լրիվ ամբողջական պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի և իր մնացած մի քանի հոգիների պատասխանատվության վրա է, ամբողջությամբ, ծայրից ծայր։
Եվ մենք որոշեցինք հասկանալով վերջնականապես, որ մեր դիմաց ինչպիսի այսպես կոչված արյունախում մարդիկ են կանգնած, այո, որոշեցինք վերաձևակերպել և ձևավորել մեր շարժման տրամաբանությունը։ Շատ շուտով, այսինքն մի քանի օրերի ընթացքում այդ մասին նաև կիմանում։ Եվ կոչն ու հրավերնը, վերջին անգամ, նախավերջին անգամ, ինչպես ուզում ենք, կոչն ու հրավերնը, բոլոր նրանց, ովքեր կարծում են, ովքեր հավատում են, որ այս անպատմության շղթան պետք է կտրվի, ստի շղթան պետք է կտրվի, մեր կյանքում պետք է տեղ գտնի լայն իմաստով հաշտությունը, որը դարձել է կարիք և անհրաժեշտություն, իմպերատիվ, հրամայական ուղղակի, ամեն օրը, և ճշմարտության մեջ պետք է ապրի մեր ժողովուրդը, որտեղ ոչ թե անընդհատ խաբելով, կեղծելով, պատրանքներ, իմիտացիաներ անելով, նկարներով խոսելով, աչքերով լսելով, այլ ուղղակի ամբողջ ճայությամբ փոփոխություն ապրելու, ինքնամաքրվելու, այս պայքարը նաև դրա մասին է և հատկապես դրա մասին։ Ովքեր այդպես մտածում են, թող չակնկալիքներով միանան, միանան թող, եթե չէ, էլ եմ ասում, սա նաև իրենց համար։ Եվ այդ վերաձևակերպելու և ձևավորելու գործընթացը շատ ավելի մեծ համաժողովրդական բնույթ կգրի, և ես ուրախ եմ, որ այս ամբողջ ժամանակում տարբեր կազմակերպություններ, կուսակցություններ, գաղափարական տարբեր շերտերով, կողմնորոշումներով, մեծ ու փոքր չափով, իրենք միմյանց հետ համագործակցելու հայտ են ներկայացրել, որը իմ կարծիքով աննախադեպ երևույթ է մեր կյանքում, ես դրա վրա չեմ ուզում ասել, որ ամենավերջն էր և այլն, ոչ, բայց ինքնին արդեն որոշակի համապատկեր է ստեղծում, թե կարելի է առանց թշնամության տարբեր գաղափարներով մեկ նպատակի ուղղության համար գործել, գործել մտածելով, որ մենք հայրենիք և պատիվ ենք վերականգնել։ Սա մեր նշանաբանն ու առաջնորդումը կյանքի համոզմունք ու սկզբունքը։ Եվ ասում եմ, ինչ է որ պահանջի, կապ չունի, ինչ է որ պահանջի, անձնապես ինքնից, բացարձակ նշանակություն չունի, որովհետև ճշմարտության համար է մեր պայքարը, պատիվի համար է մեր պայքարը, մեր տունը վերականգնելու համար է մեր պայքարը, մի գուցե շատ բառը չգիտեմ, խորը ձևակերպումներ չգիտեմ, բայց մեկ բան գիտեմ, որ ես ուզում եմ պատիվ ունենալ և այդպես մեկնել ես աշխարհից, և միշտ ասել եմ, թող ամեն մարդ իր իղձերի և երազանքների մասին մտածի, ինձ համար իմ իղձերն ու երազանքները ավելի մեծ են ու շատ մեծ են, քան սահմանափակ տվող մի քանի տարի ապրած կյանքը։ Եվ հուսով եմ, որ բոլորի մոտ էլ այդպես է։ Արի թե օգտագործելով էլ չերկարացնելով, ուզում եմ վերստին շնորհակալություն այդուն, անձնապես պարոն Աբրահամյան ձեզ, Ռուսաստանի հայերի միությանը, Արարատ ալյանս ուղղությանը, առաքելությանը, պարոն Ադոնց ձեզ և բոլոր նրանց, ովքեր այս մեծ կազմակերպչական և նաև հայրենաշեն գործերի լծված մարդիկ են։ Ես մեծապես գնահատանքով եմ անդրադառնում և նաև ակնկալիք ունենք, որպեսզի այս մեծ կազմակերպությունը իր արդյունավոր աշխատանքներով, իր թերություններով, իր բացթողումներով, այնպես ինչպես բոլոր կենսական և կենդանի օրգանիզմները, և սխալներով, և թերություններով, և բացթողումներով, և բայց նաև հաջողություններով, որոնք մեր կյանքի առավելությանն են նպաստում։ Մեր գնահատանք այդ շնորհակալություն հայտնել այսօրվա հրավերի համար, ձեր ամբողջական աջակցության համար բոլոր ժամանակներում, սկսած այս շարժման առաջօրից մինչև այսօր, և մենք վստահ ենք, որ դա կշարունակվի։ Եվ մի ուղերձ եմ ուզում եմ անցյալ օրը ամփոփելով վերջացնում եմ։ Ուղեր միջազգային հանրությանը, հյուսիսից հարավ, արևմուտքից արևելք, բոլորին ուղեր, սա ուղակ է ասում, սա ոչ, չեմ ուզում շամշալին լեզվով ասել, ոչ հուսախապ, ոչ էլ հուսահատ կոչ են, ինձ մարդիկ մոտեցել ասել են, քաղաքական իմաստով մի քիչ սխալ է այդպես խոսելը, քաղաքագիտական իմաստով սա է նաև, ես ոչ քաղաքական գործի չեմ, ոչ էլ քաղաքագետ եմ, ինձ համար հոգևոր բարոյական արժեքներն են մեր գործունեության առանցքը։ Եվ ասել եմ, այն ինչ կա ձեր
այն ինչ գոյություն ունի մեր երկրում, որ դուք քաջալերում եք, բոլորը, կամ քաջալերում են լրության, կամ ակտիվ մասնակցության։ Ես մաղթում եմ, որ նույնը տեղ ունենա բոլոր հարթություններում և երկրներում, բոլոր միջավայրերում, միջազգային լայն հանրության կյանքը։ Իմ մաղթանքը միայն դա է, և եթե անընդունելի այդ վիճակը, իրենք գիտեն, ընդունելի այդ վիճակը դարձավ իրենք գիտեն, այնպես որ մեր խնդիրը մնում է մեկը, փոքրիկ խնդիրը, այս խոչընդոտը հեռացնել մեր կյանքից, և սկսել մեր կյանքի բերելքը, ապակինման ճանապարով, հաշտության ճանապարով, ճշմարտության հաղթանակի ճանապարով և մեր կյանքի զարգացման ճանապարով, ունենալով երեք այերի Հայաստանը, որտեղ քաղաքացիները ազատ են կամ ազատ քաղաքացիներով, արդար հասարակության և աստվածասեր ժողովրդով։ Շնորհակալ եմ։